ցեզ արեմադյան հայաստանի pedagogan հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով արեմադյան հայաստանի մշակութային եւ բնական ժառանգությունները արեմադյան հայաստանի փոլոր լեռնային շրջաններուն մեջ հայդարարված է ցնահույսի վտանգ արցախը հայկական հող է կամ ինչպես ժողովուրդը միավորվեցավ 1988 թվականի փետրվարին Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի 100 անդամներ Բայդենի վարչակազմին գոչ կուղենել լալ Արցախի եւ Հայաստանի կողքին։ Գոմիդասի Թանկարան ինստիտուտի նոր քիրքերը, հարսանեկան երգեր Գոմիդասի եւ իր ժառանգությունը։ Լույս տեսերը Արսեն Հարությունյան Երևանի Սուրբ Անանի Արաքյալի անապատը կամ Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին ուսումնասիրությունը։ Աջակցություն Արեմադյան Հայաստանի pedagogan հերոստատեսությանը։ Իր պատմության ընթացքին բազմաթիվ քաղաքագործություններով ամենակարևոր բնակավայրերն մեկը Արեմադյան Հայաստանի Մարտին քաղաքի հիմնադրվել է սկիզբ առած 4500 թվականին։ 6500 տարեկան Մարտինը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակի տեխնազուներու շարքին է։ Այլ դերբ ամրոցներու քաղաքան վանված Մարտին իր պատմության ընթացքին եղել է բազմաթիվ քաղաքագործություններով կարևոր բնակավայրերն մեկը՝ Լալով հայկական, շումերական, պապելոնյան, միտանի, սուբարի, բարսկական եւ ոսմանյան դիրաբերության դակ գտնվող քաղաքներն մեկը Մարտինի մշակույթի բազմազանության դեսանգյունեն կարևորագույն քաղաք է։ Միջնատարյան քաղաք հիշեցնող Մարտինը մեր ներկայությունն է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակի տեխնազուներու շարքին, որպես մշակութային բնապատկերային տարածք։ Բոլոր անոնցով կերգցանգանան դեսն Արեմադյան Հայաստանի տարածքին մեջ գտնվող այս հեքիաթային քաղաքը գոհորթորեն գայցելել այնտեղ առաջին իսկ հնարավորության բարակային։ Վերջին օրերուն եղանակային գդրուկ փոփոխություններով պայմանավորված Արեմադյան Հայաստանի իսկալի հատվածներում մեջ տեղի ունեցել են Չերմաստիջանի նվազում եւ ցյունի դեղումներ։ Սարոթային զանգվածներով ասեցության դակ հայտնվել են հատկապես Արեմադյան Հայաստանի հարավարևելյան շրջանները։ Օտերևութաբանները նշված վայրերուն մեջ կանխատեսած են ցույն, փուկ, իսկ լեռնային շրջաններում մեծ ցնահույսի վտանգ։ Բնակիչներուն ու վարորդներուն գհորթորվի ցուցաբերել սկոնություն։ Արեմադյան Հայաստանի հերոստատեսությունը ցեզ կներկայացնի Սպուտնիկ Արմենիայի հոդված Արցախյան շարժման 33 տարելիցի կապակցությամբ։ Անցած 100-ամյակի վերջին Արցախյան հարցը իսկապես համախմբեց հայ ժողովրդին։ Արցախյան շարժման առաջացման ու 1988-ի փետրվարին Երևանի մեջ տիրող մթնոլորտի մասին գարտացեք Սպուտնիկ Արմենիայի Սյունակաքիրի նյութին մեջ։ Ինչու համար մարտիկ Երևանի Սպենդերյանի անվան օպերայի եւ բալետի pedagogan թատրոնի հրաբարակերտային 1988 թվականի փետրվարի 20-ն առաջ։ Հաճույքի համար Երեխաները գշերչային սայլակներով կամ հեծանիվ կշեին, ձերունիները նարդի ու շախմատ կխաղային, երդասարդները կհանդիպեին մեր երկու մեծերու հուշարձաններու մոտ եւ կանցնեին իրենց քորձերով։ 1988 թվականի փետրվարի 20-ին հրաբարագը ստացավ ազատություն անվանումն ու սկսավ ապրել մեկ կյանքով, որուն մեջ գրեթե դեղ չի մնաց երեխաներու հեծանիվներու, ձերերու նարդիներու, սիրահարներու ժամացրություններու համար։ 1988 թվականի փետրվարի 20-ին այդ հրաբարագին մեջ տեղի ունեցավ խորհրդային Հայաստանի պատմության մեջ առաջին չարդոնված հանրահավաքը։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր Գայքեն եւ Սպուտնիկ Արմենիայի Գայքեչեն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի 100 անդամներ գոչ կուղեն Ջո Բայդենի վարչակազմին քայլեր ձեռնարկելու Արցախի գոյատևման եւ Հայաստանի անվտանգության համար։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարին եւ պաշտպանության նախարարին հասցեակրված նամակին մեջ ընդգծված է Արցախի շուրջ ստեղծված ճգնաժամի լրջությունը, որը առաջացել է անցած դարի աշնանը ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով։ Կոնգրեսականները առաջարկել են շտաբ կորձողություններ Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմէ, անոնք գոչ կուղեն Բայդենի վարչակազմին օգնել Արցախի ժողովրդին իր համայնքները վերականգնել լու համար մասնակցելու Արցախի ինքնորոշման իրավունքի վրա հիմնված դարաձաշրջանային գայուն ղարքավորման որոնումներուն ճանաչելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ թերը որբես այդ հակամարտության ղարքավորման օրինական փանակցային կողմ առանցքային թեր ունենալ հայքերիներու անհապաղ ազատարձակում ապահովելու կորձին աջակցելու Հայաստանի դնդեսական զարգացմանը եւ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով դեղահանված հայերուն ինչպես նաեւ Ջո Բայդենին գոչ կուղեն ճանաչելու հայերու թեմ գդարված ցեղասպանությունը Կիրքնվիրելու օրվա կապակցությամբ փետրվարի 19-ին Գոմիդասի Թանկարան ինստիտուտը ներկայացուց հարսանեկան երգեր Գոմիդասի եւ իր ժառանգությունը դարեկիրքը Արմենպրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ Թանկարան ինստիտուտի գիտական բաժինի ղեկավար Դատևիկ Շահկուլյանն ընդգծեց, որ Թանկարան ինստիտուտը քրքեր կհրադարակե հիմնադրված օրենի վեր։ Կարևոր շարք կհամարենք դարեկիրքը, որուն Գոմիդասի եւ իր ժառանգությունը 5-րդ հատորը լույս տեսավ 2020 թվականին, այն միջազգային է։ Հոտվածներու հեղինակները ինչպես Հայաստանեն, այնպես էլ Արդասահմանյան Պերգազմագերբություններն են, հեղինակավոր համասարաններ են նշեց Շահկուլյանը։ Հադորի մեջ տեղ կդած են Գոմիդասի 150-ամյա Հոփելյանի Արիթո, Բերլինի, Հումպոլդի եւ Հալեի Մարդին Լյութեր համասարաններուն մեջ տեղի ունեցած միջազգային քիդաժողովին ներկայացված նյութեր։ Գիրքը լույս ընձայեր է Գերմանիայի Թաշնային Հանրապետության մեջ, Հայաստանի Հանրապետության թեսպանության իթեմս թեսպան Աշոտ Ցամպադյանի աջակցությամբ։
Լույս տեսերը Մադենատարանի ավագ գիտաշխատող Արսեն Հարությունյանի, Երևանի Սուրբ Անանի Առաքյալյանը բադգամ զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին ուսումնասիրությունը։ Աշխատությունը նվիրված է Երևանի երբեմնի հրճակավոր Սուրբ Անանի Առաքյալյան աբատ Եվանոր դեղվույն 1693 թվականի կառուցված զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու պատմության ու մշակութային ժառանգությանը։ Առաջին անգամ փորձ կատարվել է մադենակրական ու վիմակրական սկսնաղբյուրներու, ինչպես նաև արխիվային վավերագրերու միջոցով ամփոփացնել անաբադի քրչության դպրոցին մեջ ընդօրինակված ցերակիր մադյանները, զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու պատմությունը, վիմակրերն ու եկեղեցական արարքաներու առանձնակրությունները։ Գիրքը նախատեսված է աղբյուրակետներու, պատմապաններու, հայ եկեղեցի և Երևան քաղաքի պատմության հարցերով զբաղվողներու և ընթերցող լայն հասարակության համար։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը չի սպառվիր մասնավոր կովաստով, բայց ներկայիս Ռուսաստանի մեջ աքսորված Արևմտյան Հայաստանի հայերը կգազմեն քրեթե 3 միլիոն։ Ռուսաստանը քանի մահ 100 տարի գողություն է Արևմտյան Հայաստանի հայերուն և երկու ժողովուրդներու հարաբերությունները պատմական են։ Այնուամենայնիվ պետք է հիշել, որ Ռուսաստանը 1917 թվականի դեկտեմբերի 29-ին գայացած Պաշտոնական հրամանակիրով ճանաչեց Արևմտյան Հայաստանի մեջ հայերու ինքնորոշման իրավունքը։ Մենք Ռուսաստանի հետ կգիսենք նաև զինանշաններ, որոնց արմատները եկած են Արևմտյան Հայաստանի մեջ, երկգլխանի արձիվը, որը կարելի է գտնել դարբեր հին ամրոցներու մեջ, ինչպիսին է Դիքրանագերդը։ Նաև, որպեսզի Ռուսաստանի մեջ փնակվող մեր հայրենագիտներուն գաբը բահեն իրենց հայրենիքի հետ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը իր ստեղծվածորեն ունեցել է ռուսերեն լեզվի բաժին։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը սադարել է նշանակել նաև այն միլիոնավոր հայերուն թույլ տալ միավորել և գիսել պատկանելիության այս հսկացումը, որը խորաբես արմատավորված է իրենց մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթուկ համույթ Նարե Յարը ստեղծագործությունը։ Նարե, Նարե, Նարե Յար, իմ խորո դիգ մեգուջար, Նարե, Նարե, Նարե Յար, պարոհով է տանք ծովասար։ Նարե, Նարե, Նարե Յար, իմ խորո դիգ մեգուջար, Նարե, Նարե, Նարե Յար, պարոհով է տանք ծովասար։ Դեսահոլովակյան պողջական դարպերագը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։